Որովհետև ես երջանիկ եմ։ Ամերիկյան երգիչ Ֆարել Ուիլյամսի Happy երգի ահա այս խոսքերն են այսօր ամենաշատը հնչում աշխարհի տարբեր քաղաքներում։ Երգի տեսահոլովակից ներշնչված ավելի քան 115 երկրների տարբեր քաղաքների բնակիչներն այս երգի հիման վրա ամիսներ առաջ սկսեցին տեսահոլովակներ նկարահանել, ցույց տալով, որ իրենց քաղաքն էլ է երջանիկ։ Իսկ ֆրանսիացի Music We Are Happy From Catcom անունով կայք է բացել, որտեղ տեղադրել է բոլոր Happy տեսահոլովակները։ Ապրիլի 8-ից երջանիկ է նաև Երևանը։ Ինչպես նույն օրը երկիրն այսօրը հաղորդեց, Հայաստանի ամերիկյան շրջանավարտները ներկայացրին տեսահոլովակի Երևանյան տարբերակը։ Տեսահոլովակում նկարահանվել են Արամեն Պետրին, Անդրեն Էմին, ոճաբան Արմեն Գալյանը, ինչպես նաև Հայաստանում ԱՄՆ դեսպանը, որոնք ցույց են տալիս ուրախ գունեղ Երևանը։ Սակայն շուտով հայ հանդիսատեսը երջանիկ Երևանը կտեսնի եւս մեկ անգամ, արդեն նոր տարբերակով։ Նույնպիսի տեսահոլովակ է նկարահանում նաեւ Lumen Cinematography-ն։ Այս անգամ տեսահոլովակում կլինեն Երևանի հասարակ բնակիչները, որոնք կներկայացնեն երջանիկ Երևանն իրենց պատկերացմամբ։ Ֆարել Ուիլյամսի Happy երգի հիման վրա նկարահանվել է նաեւ աշխարհում առաջին 24 ժամյա երաժշտական տեսահոլովակը։ Տեսահոլովակում 4 րոպե տևող երգը կրկնվում է 360 անգամ, յուրաքանչյուր անգամ ներկայացնելով տարբեր մարդկանց, որոնք պարում են Լոս Անջելեսի փողոցներում։ Տեսահոլովակում նկարահանվել է նաև կատարողը, Ֆարել Ուիլյամսը, ռեժիսորը ֆրանսիացի Յուան Լեմուանն է։ Հիշեցնեմ, որ Happy երգն անճոռնի ես մուլտֆիլմի երկրորդ թողարկման սաունդթրեքն է։ Երկը ներկայացված էր Օսկար 2014 մրցանակաբաշխությանը անիմացիոն ֆիլմի «Լավագույն երգ» անվանակարգում, սակայն Օսկարը ստացավ սառը սիրտ մուլտֆիլմի «Let It Go» երգը։ Մարինե Մելիքսեցյան, երգիրն այսօրի համար։